Երեխեք ջան, այսօր խնձորով պիրոգ եմ թխել, քանի որ երիկիս վերջորդ Հրանգսյան որ տանն էր, վաղ արդեն դպրոց պետք է գնամ, ասեցի այսօր պիրոգ կթխեմ տղես սկուտի նոր դասի կգնա, բարև ձեզ, չա եմ պատրաստել այսօր տիպ, խնձորով պիրոգ է, պիրոգի մեջ այսօր երիկիս է թխել, ես ավելացրել եմ ինքը խառնել է, ու արդյունքում ես համեղություն ենք ստացել, Հիմա մեզ ինչ համանումանել գնալ եւ վայելել ես համեղությունը մեզ բարի ախորժակ ձեզ բարի ձեզ բաղադրատոմսեր եղեք ջան ալյուրա շաքարավազա փխրեցուցիչա մածունա թթվասերա խնձորնա ձունա եւ ինչ էր եւ բուսայուղը պատրաստ է երեխեք ջան նոր եմ գալի վալպրեսից պատվերները սեկել էր Վարակույր եմ պատվիրել հյուրասենյակի համար, քանի որ այստեղի վարակույրը մի հատ է եւ շատ փոքր է, հա, մի հատ էլ էր անհրաժեշտ, պատվիրեցի, այսօր եկել էր, բայց գնամ տեսնեմ ուրիշը։ Ինչ էլ ինչ որ ես էի պատվիրել, հենց այսպես չէր, հա։ Էնպես որ ես մեկը ստեղից կհանեմ, որովհետեւ ինքը ստեղ շատ փոքր է։ Այսև եմ պատվիրել։ Իր էս տեսակն է, մռամռեն ասում, հա։ Ուղղակի սպիտակ, սպիտակ տեսակը։ Հիմա ինչ ենք անում, բնականաբար կախում ենք, ես չեմ կարող դիմանալ վաղը կախել, հենց այս պահին կկախեմ, քանի դեռ Էլինան քնած է, ինչ ցխանգարող չկա, այ այդպես գիշերվա, վաղվա գործը գիշերն եմ անում, գիշերվա գործը շատ առավոտ եմ անում, որ հասցնում եմ ամեն ինչ, ասում եք Աննա ջան, դու ո՞նց ես հասցնում, այդպես երեխեք ջան, վազում եմ, երեխեքն ինձ լավն են, ինձ սիրում են, Հիմա կկախեմ եւ այստեղ կարծեմ 2-3 հոգի գրել էին Աննա ջան պատվիրել ես խաղողի եւ նրան համովը դուք ճիշտ եք նրան համովն եմ պատվիրել խնդրեմ Спасибо за ваш заказ Пожалуйста Ահա Շատ հաճելի է երեխեք ջան համի մասին անպայման ձեզ կասեմ Էնպես որ հիմա վարակույրը կկախեմ կգնամ սուրճը գտնեմ եւ կվայելենք ձեզ Արտիկունն էլ անպայման կթողնեմ մեկնաբանություն է բաժնում, որ եթե ցանկանաք գնաք գնեք։ Այս էլ էսպես։ Վարակույրի արտիկունն է կթողնեմ, եթե իհարկե ուզում եք, եթե ուզում եք գրեք, ես մեծ սիրով կթողնեմ։ Երեխեք ջան, հլա մի հատ նայեք, տեսեք ինչ սիրուն է։ Ուղղակի վաու, նայեք։ Անենց է խոսում, իար հետ երկուսն էլ նույնը մատերիալն է, ուղղակի ինք սպիտակն է, ինքը սեռին է, ու այս մի քիչ հաստա, հա, գիշերային կարելի ասել նաշն է, բայց հիմա օգտագործում են այս ձև, եթե զալը մի քիչ երկար լիներ, հա, հյուրասենյակը, մի հատ հենց այս տեսակ կառնեի, ու այս մեջտեղը ինձ սիրուն կկախի, երկու կոմը սպիտակ ինձ թվում է շատ սիրուն կլիներ, եւ այս համեղությունն ենք հիմա վայելում, գնում եմ թեյ դնեմ, Ես եմ հանելու շջարդվելա, գնում եմ թեյ դնեմ, որպիսի վայելենք, ես մեկը նրան համովա, ինչպես արդեն նշեցի, դե ինչ աղջիկներս, արտիկուններ անպայման կթողնեմ մեկնաբանություն էի բաժնում, սպիտակը շատ մաչելի է և շատ գեղեցիկ է հյուրասենյակում նայվում, շատ սիրուն է, սիրուն է Էրիկ, խոսում է իրար հետ, ահա երեխեք ջան, դու ինչ ես ուտում այդտեղ տորտ, Երեխեք ջան, լոտո էի խաղացել եւ շահել էի զարդ, վզնոց, օղեր եւ մատանի։ Սպասեք ձեզ ցույց տամ։ Այսպես, ես եմ մատանին երեխեք շատ սիրուն է։ Մի խոսքով այսպես համհայլին էի շահել, համես գեղեցկությունը։ Ձեր հետ բնականաբար չեմ կիսվել, ասեցի, մի հատ ձեզ էլ ասեմ, որ չասեք Աննա ջան, այդ որտեղից է սարել արտիկուլ ուղարկի, արտիկուլ չունեմ երեխեք ջան, հիմա գնանք թեյը դնենք և գանք վայելենք ես գեղեցկությունը, ոյ, սպասեք ես կոմ դնեմ, որպիսի ձեզ չխանգարի, սպասի տան գալիս, Չուչխել շատ ասիրում, երեք բանից առաջի անգամ այրեք կերել, այս ատա, մի վարկյան, բարև ձեզ, բարև ձեզ, հաճած, ուզում ես ուտես, այս ակտան կուտեք, բարև ձեզ, բարև բալես, բարև ձեզ,
Aha. Վերցրեք։ Սպասեք, մատները չկտրեք։ Ահա, ես քեզ, Մարիա, Արսենին, Անեսը, Էրիկին։ Էրիկան, ես դու Արսենին։ Օ, ես քլա։ Կերար։ Դա նա։ Մարիա ջան, դու ռփագի։ Եղեք, ուզում եմ ձեզ ներկայացնել նրան ցուցկելը նույնպես։ Ընկույզը եղեք, ընդհանրապես սևացած չի։ Շատ թարմ է, հա, թարմ վիճակում է գտնվում։ Եվ ողջունելի է։ Կարող եք պատվիրել, ինչու՞ չէ։ Ես ինքս երեխեք ջան կարողանում եմ պատրաստել։ Ուղղակի ներկա պահին մեր ընկույզը ջարդված չէր եւ հյուրեր ունենք, պետք է հյուրասիրեի այդ իսկ պատճառով պատվիրել։ Շատ շուտով մեր ընկույզը կջարդենք ու միասին մեր ճուճխելները կպատրաստենք։ Հիմա համտեսում ենք նրան համովը տենենք։ Ինչ համին։ Հոտը շատ լավն է։ Ու ընտիրա։ Կոպեն չէ, հան։ Մեր կոպեն է։ Հա։ Համը։ Օփրեք շատ-շատ։ Ոնց են ասում, ձեր зерքերը դալար մնամ։ Միշտ պատրաստ եք, մենք էլ համտես ենք։ Քեյաց սաբուն բալես։ Մատը ինչ կապ ունի ուտելու հետ, Մարիա ջան։ Հմ։ Հմ։ Հայսիկ, ասում են, որ Մարիան կողքից չի ասում, հայսիկ ուշքից գնում է։ Աղջիկներս պատրաստվում ենք բադ կարտոֆիլով տեղափոխել ջերոց։ Այստեղ բադի միսն է, եղեք մոտավորապես կլինի 5-6 կիլոգրամ, լավ խոշոր է այսպես։ Կարտոֆիլ փոքր, այս չեմ կեղև ազրկել, հիմա համեմում ենք, սկսում ենք ամենա առաջինից, կարի փոխերից։ Լավ, առատորեն լսում ենք, որպեսի համեղ լինի։ Հաջորդը սև պղպեղ։ Համեմունքներ ենք ավելացնում, ինչ ունենք ձեռքի տակ։ Կարևոր եւ անկարևոր բանը չկան, այսինքն անհրաժեշտ, հա, այսպես ասեմ, որ ավելի լավ լինի, կարևոր եւ անկարևոր բանը չկան։ Մի փոքր Ստեփանավանի ուրցից ենք ավելացնում հոտը։ Ստեփանավանցիներս իսկ հասկանալ։ Այստեղ ունենք պրիպրավաներ, այսպես փոքր երեքություն, դամակ կգտնենք ու բացենք։ Վասիլկա եմ ստացել նվեր հետևորդ կողմից, ուտով ամբոքսինգ կանենք, միասին կբացենք։ Ուի, շատ գնաց, բայց հոտը լավն էր։ Այսպես ինչ ենք ավելացնում ձկան պրապավը պրիպրավան հրաժեշտ չի։ Այսի գուլում տերեցա, նույնիցա, չորնի տերեց, չորնի տերեց, ստեղ համեմունքներ, ստեղ պետքա ես մորթուրս նանա չէ, ռեհան էր ուղարկե։ Ես պետրուշկայա, եթե չեմ սխալվում, չէ, մաղադանով ասել, հա։
Ի խոսքով երեխեք ջան, դու անում հաց են սարքում։ Հաց, այո, ի՞նչ տես արդյոք վասերը։ Это я знаю, что ты здесь. Мясо и картошка жареные. Да. А вы нас ну мне тут вас не похер. А. Ама ты нас халанг. Не тесак? Камера у нас. Анна берела, вор мазун мери. Если арки цокта бейти. Лайма миад лавтерор у меня, вот писир, юта дурска. Պատկերացնում եք ինչ համեղ է ու երեխեք ջան, նախքան լայմը ուսայողը չմոռանա ամենակարևոր բաղադրիչը, աղը չմոռանա։ Իմ մոտ աղը երեխեք կոշուր է, ես ձեռքով եմ ավելացնում, գլալով չեմ ավելացնում, իմ ձեռքի չափը ես գիտեմ էլի, չասեք աննա ջան գդալ վերցրում։ Տոմատի մածուկն ենք ավելացնում, որ սոճնի լինի։ Եկեք աղջիկներս համ տեսելու։ Ամբողջական տոմատի մածուկը ավելացնում եմ։ Երիկի սուսուս չուհին, նամակ ուղարկես, լծեսնեմ ինչ ասում։ Ուրեմն սերեխեք ջան, ուսուցչուհին գրում է, որ ամսի 5-ին դասի են, ես չեմ տեսնում ու ես մտածում եմ դեռ երեխեքը ամսի 8-ին են դասի ու երեկիս ամսի 5-ին դասի չեմ ուղարկում, հետո գնացել ենք վճարումներ կատարելու, հա, կոմունալնի ու տեսնեմ երեխեքը դպրոցից ցուն են գնում, եկածում միանգամից ծնողներին գրում եմ, ասում եմ որ դաս եղել, ասում են ազգանում եմ երեկի դասընկերու մամային, ասում եմ նայց այսօր դաս եղել, ասում եմ հա ինչի դու չես ուղարկի, ասում եմ չէ, ու երիկը լսում է որ դաս է եղել, ու տեսնեք երեխեք ինչ բերեց իմ գլուխը, լացըմ, դու ինչի ինչ չես ուղարկել դասի, ինչի դու չես կարդացել նամակները, անենց մի ձենով ա լացըմ, մենակ տեսնեք, ատենց այսօր ուղարկել եմ արդեն դասի, հիմա պետք է նամակներին ուշադիր լինեմ, որպեսի երեխես հետ չմնա, հա, դասից ինքը չի սիրում ուշանալ, չի սիրում հետ ընկնի, ինչքան լավ ուժ ունենք, սեղմում ենք այս լայմը, այս էլ էսպես, էլ ինչ մնաց ավելացնեմ, աղը բուսայուղը սաղ ավելացրեցի, ույ, ու անցնենք, խառնենք, համեմունքներ ավելացրեցի։ Այդ գրատով ես ժարենի կարտոշկայի միասկա։ Դա, ապսոս դուք չեք տեսնում։ Ես վերջնական տեսքիս կտա։ Ուրեխ եք ես այրակ, սիրտը ծույս կտանցես։ Ունենց ամուշը ավոտը գալի։ Եսի կարաջիքն է, կարաջիք հա, կարջիք, կարաջիք, ինչ էր անունը, հա էլի։ Ապես են ծախորժելի է, վերսում ենք թավաները և տեղափոխում թավաների մեջ, նայք երկեքում, իրան Գյորգին մի կերպ է կտրատել, ասում է, շատ դժվար է, հավի նման չի, կարտոֆիլներ ես կոնն ենք լցնում, որ ազատ եփի,
E zalăm avonsul. E? Aveți în haun? Da. Arfen mekin neka. Tavunut. Es vizna erekhik jan. Ha. Es erekhik sirtna. Ova sirum sirt. Sapakerner jan havakvik. Sirtu togner jan. Erekhik jan. Teva vorvets es sensin tamen. Լավ մասաժ ենք արում։ Պատրաստ է երեխեք ջան, տեղափոխում եմ արդեն ջեռոց։ Ահա եւ աղջիկներս պատրաստ է մեր համեղությունը, ինչպես տեսնում եք, շատ ընտիր է ստացվել, շատ համեղ է, շատ էսպես գեղեցիկ գրավիչ տեսք ունի, որ միանգամից տեսնում ես ու ուզում ես ուտես, անպայման պատրաստեք, ամենակարևորը պատրաստեք սիրով, որպեսզի էլ ավելի համեղ ստացվի։ Դե ինչ, հիմա մենք գնում ենք վայելելու, մեզ բարյախուրժակ, իսկ ձեզ բարի դիտում։ Աղջիկներս, այսօր Աննան Պասիլկես բերել է ստարտափոլից իմ հետևորդուհին Սյուզին նվերներ ուղարկել, հիմա միասին կտեսնենք եւ կներկայացնեմ Սյուզին էջերը, որտեղից կարող եք շատ մատչելի ձևով գնումներ կատարել, ստանալ նվերներ։ Ինչպես տեսնում եք, նվերները Faber-Lic-ից են։ Ժամանակին ես Faber-Lic-ով էի զբաղված, նախքան բլոգերությունը սկսել, հա, նկարահանումներ։ Այն ժամանակ Նաստավնիկ էին ասում, ինչ էին ասում։ Հա, 15-16 այսպես արդեն մարդ էի էջի տակ գրանցել, իրան գնումներ էին կատարում, իրանք էլ էին մարդերում գրանցում, ու տեղ մի հատ աղջիկ կար, Արցախից էր, ինքը ոնց որ գնումներ էր կատարել, մի ամիս ու կես վճարումներ չէր անում, ու այդ աղջկա պատճառով ամեն օր ինձ են զանգում, դե գլավնին ես եմ, Նաստավի ղեկավարը, ու ինձ են ասում, եթե ինքդ չվճարես, դու պետք է վճարես, դու պետք է վճարես, ու տենց ես էլ չեմ կարում այդ աղջկան զանգեմ, ստեղից կապերը Արցախ ընդհանրապես չէր լինում։ Մի խոսքով, այդ մի աղջկա շնորհիվ ես իմ գործը Faber-Lic-ում չշարունակեցի։ Ճիշտ է, գնումներ կատարում եմ, բայց էլ այդպես այդպես գնաց կորով Faber-Lic-ան։ Իմ գործը թողեցի իր պատճառով, բավականին մեծ գնումներ էր կատարել ու վճարումներ չէր արել, ու բնականաբար այդ ամբողջ պատասխանատվությունը իմ վրա էր։ Մի երկու ամիս հետո ինքը իր վճարումները կատարեց, ասեցի ես գոհ եմ, ես սենց որ գնա հոգեկան կդառնամ, ավելի լավ է ես ինձ համար գնումներ կատարեմ, բայց այդ Նաստավնիկի դերը չտանեմ։ Так, ի՞նչ ա ուղարկել Սյուզիս ինձ։ Սա հերթով դես կներկայացնեմ։ Ասում Աննա ջան, արի տընտեր եք նվերները, թե ես ուղարկեմ, ասի ավելի լավ է դու ուղարկի, որովհետև այտենց ես չեմ ասում, որ համ նվեր են ուղարկում, համ էլ մի հատ ես ասեմ, հա, ինչ ուղարկեն։ Այնպես որ այդպես, այս մեկը ապտաժից ելա տան, այսպես մակրոխոտը, հա, հեղուկա։ Հոտը շատ անուշ է, Faber-Lic-ի բոլոր խոանոցային, հա, ամանների հեղուկը, մակրով միջոցները բոլորը շատ լավն են։ Եվ ես արդեն որոշել եմ, Սյուզին ասեմ ինձ իր էջում նորից գրանցի, խանութ բացեմ, բայց ոչ թե էլի տենց Նաստավնիկի դեր տանեմ, ուղղակի ես ինքս ինձ համար գնումներ կատարեմ։ Այս մեկը հատուկ վերնաշապիկների համար է, հետքեր է մակրում, գրիչի հատկապես, դե գիտի ես ուզիս, որ երեխես դպրոցական է, ինձ շատ անհրաժեշտ է ուղարկել, շնորհակալ եմ շատ, շատ Սյուզի ջան։ Այս մեկը գել է երեխեք ջան, նվազվելու դեմքի համար է, ահա, սենց անեմ, ֆիքսեք,
Ici. Es meke nachnoy kra aravotyan krema. Ici. Dazenki. Etkes chi kareli. Mek aravotyana, mek gisherva hamara, mek pes aravot ksem, mius gisher ksem. Ici. Ici aravot khonap khonap. Hotera entharapes chem batsel, spasatsi asits miasin ambos. Unboxing կանենք։ Սուրճը արկածը։ Քաշի։ Գալիսա հոտը։ Դայդե դատա։ Հիմա երեխեք ջան, ձեզ ներկայացնեմ Սյուզի մոդի ակցիաները։ Դա։ Ինչեր կարող եք անել, որպեսզի մասնակցեք ակցիաներին։ Հոպ, բալես։ Հիտա։ Ապես, Սյուզ ջան, շատ-շատ այդտեղ երեխեք ջան կտրոնն է գնումների։ Դա։ Հետաքրքիր ակցիա կա սիրելի կանայք եւ աղջիկներ։ Հետևեք հետեւյալ սոցցանցերին, միացեք Viber-ին, ես կթողնեմ Սիլգեն մեկնաբանությունների բաժնում, եթե այտենց ուզեք էլ, ես առանձին կուղարկեմ ձեզ, համ մեկնաբանությունների բաժնում կթողնեմ, համ էլ կուղարկեմ։ Ցանցին միացեք on-line խանութի chat-ին, կունենաք հնարավորություն ձեր կատարած գնումների դիմաց ստանալ նվեր Սյուզի կողմից։ Ես անհատական երեխեք ջան, սիրկաները ձեզ կուղարկեմ։ Եթե իհարկե ցանկանաք, բայց ամեն դեպքում մեկնաբանությունների բաժնում եք թողնեմ։ Կունենաք հնարավորություն ձեր կատարած գնումների դիմաց ստանալ նվեր։ Իսկ ովքեր կհրավիրեն 5 գնորդ, կստանան նվեր օծանելի իր նախասիրությամբ։ Այսինքն, եթե 5 հոգի եք դուք հրավիրեք Viber-ի chat-ին, արդեն կստանաք նվեր օծանելի ըստ ձեր ցանկության։ Ինքը ձեզ կառաջարկի, դուք էլ կօգտվեք։ Հայ ջան, եկ ջան, իվարկյան, սպասի, բալես։ Հետաքրքիր ակցիա սիրելի կանայք եւ աղջիկներ, հետեւյալ տվյալ սոցցանցերին, Instagram-ի, Viber-ի բոլոր այդ սոցցանցերի սիրկեքը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում։ Միացեք անպայման, մասնակցեք, էժան գնումներ կատարեք, շատ լավն են եւ արդյունքում կստանաք նվերներ։ Կունենաք հնարավորություն ձեր կատարած գնումների դիմաց ստանալ նվերներ։ Իսկ ովքեր կհրավիրեն 5 գնով, կստանան նվեր օծանելիք։ Այնպես որ ես արդեն միացել եմ, շուտով իմ գնումներ կկատարեմ, նվերներս կստանամ, գնումներ կկատարեմ ու մարդկանց էլ կհրավիրեմ, նույնն էլ ձեզ եմ խորհուրդ տալիս։ Շատ հաճելի է, որ համ նվերներս, գնումներս կատարեմ, համ էլ նվերներս ստանամ։ Իսկ երեկոյան երեխեք ջան, վերջացրեցի իմ ամենաառաջի ստացված գործը, հիմա ձեզ ցույց կտամ ու արդեն տեղադրել եմ վաճառքի։ Հələ մի հատ տեսեք։ Ես դեռ նայեք երեխեք։ Նայեք ինչ սիրուն է, օրիգինալ։ Շուտով մայստեր կլասներ կանեմ, եթե ցանկանաք, ձեզ էլ կսովորեցնեմ։ Տեսեք։ Նուրբ ճաշակով օրիգինալ, նայեք։ Ու ընդհանրապես երեխեք ոչ մի բան չի երևում, շատ նուրբ, շատ գեղեցիկ գործ է ստացվել։ Ընդամենը այդպես մի մոտ ասեմ 6-7 ժամվա ընթացքում ուղղակի այդ ժամերը բաժանել եմ 3 օրվա մեջ ու վերջացրել եմ գործը։ Ամեն այդպես ժամը 1 գործ եմ արել ու արդյունքը տեսեք ինքներդ։ Հարսանիքների համար շատ հարմար, ճողծնումներ, հրաբերներ, ասես սիրուն։ Արդեն ինձ հասկացաք։ Ուհ, ինձ գերեզգությունը։ Էլինա Սայնա տալիս գնամ։ Բլոգը մոնտաժ եմ տեղադրեմ Ալիքուն ու արդեն կհանդիպենք հաջորդ բլոգում։ Իսկ եթե դուք էլ եք ուզում ես ներկայացնեմ ձեր ալիքները, ձեր խանութները, Viber-ում, Ozon-ում կամ ասենք Viber-ում, WhatsApp-ում, ուղարկում եք ինձ նմուշները, իսկ ես մեծ սիրով առանց որևէ գումարի ներկայացնում եմ ձեր էջերը։ Մեծ սիրով։ Այդպես անվճար է գովազդներ աղջիկներս։ Գնացինք։ Կհանդիպենք արդեն հաջորդ բլոգում։